իսկական անունը ինչ է։ Միքայելը, բայց ինձի Մայք են ասում։ Խելացի։ Եվ ինչ խոր։ Մերիս քեզի Միգել կսե։ Երբ որ ծանոթացանք ես ու Մերին, ասի տպավորություն թողեմ, Միգել ասացի։ Թողիր տպավորություն։ Խեղճմերս դրանից հետո կոտրվեց, ոչինչ շարունակեց։ Ուղղակի բերում էի հերվից միշտ նայում էր ձեզ կարոտը առնում էր։ Ոնց հերվից։ Դուք մեզ չեք մոտեցել, հերվից եք նայել։ Չէր թողում, ասում էր Ալանք իմանա ու երեխեքի վրա կճղայնանա, դրա համար ավելի լավ ասում էր ես հերվից կարոտս կառնեմ։ Գիտես, որ մենք դիլերներ եւ տվեր ենք Պարկևին։ Իհարկե գիտեմ, Պարկևն ինձ ասել է եւ ճիշտ էլ արել եք, որովհետեւ Պարկևը խելացի տղա է։ Բայց ինչ որ ճիշտն է, ես չեմ էլ խառնվում այդ գործը։ Եվ ասեմ քեզ, շատ շուտ սովորավ։ Գործը շատ։ Իմ հետ ձեզ մի բան ասեմ, շատ տարօրինակ կլիներ, եթե ձեր ժամադրություն տար իմ մոտ։ Ինչի՞։ Ախր ես կանանցի բժիշկ եմ։ Հա։ Ինչ։ Բայց խոնար հերիքա է, այդքան հորանջեցիր, ինձ էլ վարակեցիր։ Այ հարաքս, այս գիշեր չեմ քնել, տանջվել եմ։ Հետո ով է մեղավոր, որ դու չես քնել։ Քերուտ կնիկը։ Հետո քերուս կնգան ինչ կապ ունի։ Երազիս եկել էր։ Իմ քերուս կինը ինչու պիտի գա քո երազին։ Հա, եկել էր ասմա, այն օրը կանչեցիք, խոսքս կիսատ մնաց։ Ինչ էիր ուզում իմանաս։ Ինչ ասացիր։ Ասացի, գնա Արաքսու մոտ, Արաքսին էր ուզում թորան համար իմանա, ուղարկեց ձեր տուն։ Խոնար կարող է ինքը չէր, խառնում ես, ինձ ձևի էր։ Երկար մազերով, սև, գեշ, մեծ կթով, վրեն խալ, աչքերն էլ չռած։ Ինչ ես ասում։ Վայ, աստված իմ չարը խափանվի, աստված իմ ինքն է եղել։ Ով։ Դե քեռակինս։ Ասացի չէ, արի չկանչեք, այդ պրտուն չկա, մի առժամանակ էլ իմ երազին էր գալիս, հետո էլ չեկավ։ Բա ինչ արեցիր։ Ոչինչ անգողնուս կողքով աղը ձերքիս շրջում էի, մի քանի օր, հետո գնաց։ Օգնում է։ Հա, ինձ օգնեց։ Արամ ջան, այսօր գալուց հետդ մի 20 պաչկա աղ կբերես։ Հա, ինչ ուզում ալնի, ինձ համար չի, Արաքսի քերու կնգա համարա։ Հա։ Ինչ ասաց։ Ոսոտ կբերեմ։ Ինչը գբերի, ասաց գալիս ա թե չի գալիս։ Արամը, բա ինչ իմանա։ Աղջի քեռակինս։ Չասաց գալիս ա չի գալիս քեռակինս։ Արաքս, մի անգամ էլ որ քերուտ կնիկն եկել է, աղը շալակն եմ տալու, ուղարկեմ ձեր տուն։ Խոնարարի աղոտ կանենք։ Հայ։ Հարամ։ Հայ։ Երևի տախպերս հələ թարգ ես գործում օրձը, շատ կարևոր բան ունեմ քեզ ասել։ Յա, ասա։ Չեմ ասել։ Մինչև են լավ կոֆեից չտա չեմ ասել։ Դե սպասի ուր։ Դու հայ քեզ ինչ մեմունի ատորը ստերել լավ ատորը դուրա։ Արամ։ Հա։ Ապերես հագրուսները դες որ համար են։ Մեծանում ենք էլի Արամ ջան։ Լավ, լսի։ Ասա տենամ ինչ կա։ Ոբշեմ հայք։ Այս կարևոր հարցը լուծել չես պատկերացնել։ Յա, դա ինչ հարց է։ Ում հետ է կապված։ Դու քեզ է դու մե։ Իբ։ Հա։ Ոբշեմ հայկական TV էի գնացել։ Հենց նոր ընդեղից կուկամ։ TV խեր գնացել։ Ծայտղա, քու գործիդ համար հայկական TV եմ գնացել, խոսացել եմ հետները, որ ռեկլամը տնեն։ Դու հայ։
Եբե ինչով։ Դու հայք գիտես ինչ կարևոր բան է ռեկլամը։ Այ ախպեր, հələ թուղթ բան չենք անել, ինչ ռեկլամ, ինչ բան։ Այ բայց թուղթը կարևոր չէ։ Սկզբից ռեկլամը գտնենք։ Թող մեկ չեմ TV-ով երթա աշխուժություն մտնի մեջը, հետո այդ թղթի թամասուկի հարցը կլուծենք։ Հա, բայց ով է խոսալու։ Դու ո՞վ։ Ես ինչ պետք է խոսամ, այդ Դու այն մարդ ես քեզ կսորվեցնեմ հայկյանը դիգիշ։ Հələ մի հատ դու պատկերացրա էլի, չթարաշվիս հանգարց։ Նայ, չթարաշվիս։ Սես թարաշով ավելի ազդեցիկ ես էլի։ Հայկ Հովնաթանյան։ Նախաշ Հովնաթանին հիշես կը, չէ։ մոռացել եմ որ պապս է։ Հա էլի։ Պապերս։ Հա։ Դե պապերին հիշի էլի մոլկով բան։ Հələ մի հատ փորձենք էլի։ Փորձենք որ ես զանգեմ իրանք կան նկարեն, հատուկ նկարողներ կան։ Հələ մի հատ սա Ես Հայկ Հովնաթանյանս, հələ սա։ Ձեզ կեսի լուրջ վանքսը խնդաս կա հայք։ Գնացը խոսացել եմ ահակին է փողմող եմ տվել, դավայ։ Ես Չեղավ։ Դու այդ աղքսես, ես, խո լենինը չես, գոնե ես ասելուց ես տագի երկու մատը ծալես, ես, քշում տարբեր եղն էլի։ Ես Ապրիս։ Հայկ Հովնաթանյանս Այո, ուզում եմ որ։ ուզում լավ էլի։ Դու դե լավ եմ, ես տեքստը կերեմ կուդամ։ Սպես շատ ազդեցիկ կեղնաբեր։ Գիտես չկա մարդ կա հավաքվի։ Լուրջ կսել։ Հա։ Եղավ։ Միո։ Ոչ եմ, նայ, ինչ։ Ամոչի։ Դու հայք ջան, ես որ դարնի որ ամոտեղնի։ Մարդիկը ռեկլամով զիբիլ գծախեն, դուքու տաղանդդ գծախես, այ աղբեր ջան։ Դոգը տեսնին, գուկան, ժողովուրդը։ Դու հələ ես է պետք է թրաշ պայեմ։ Սեմոր ես իրա հին աշակերտներից եմ եղել, իրան գնամ անվիմ էլի։ Ամի ով դի ստուգ ես քանդակել գիտեմ թե չի դեմ։ Լավ։ Եղավ, ողջեմ հայք նայ, պատրաստ կեղմիս։ Հələ մի հատ մե փորձենք էլի հայք։ Հայք հələ մի հատ մե Լավ փորձենք։ էլի գնա, մտածել։ Գնա։ Մտածելու բան չկա, հայք փորձ է։ Ինչ օրսել եմ փորձես, ես տեքստը կարեմ կբերեմ հետս։ Հա, գնա։ Անգիր կսորվիս, չմոռանաս կես, ես հայք ես երկու մատը գծալես, Հովնաթանյանը, սեղավ, դե պարաբի, տեքստը կբերե։ Ես Հայկ Ես Հայկ Հովնաթանյանս Ես Արաքս, փրկություն չկա։ Արաքս, այդ քերուտ կնիկը այդքան կեշ, դրան ու զողեղ էլ ա։ Այ կնի գժվել ես, քերուս կնիկը, քերիս այրան տարե։ Հա։ Ես էլ ասում եմ, գոնե այդ տնական դե ամուսնանալ։ Ես կոմենկոմ չնգնեշ։ Վայ, խոնար չունենամ քեզ, խոնար։ Արաքս, քերուտ կնիկը ինչ էր աշխատում։ Քերուս կինը չէր աշխատում, ոչ մեկ իրեն աշխատանք չէին տալիս։ Հո։ Նա, չէր աշխատում։ Մի հանգիստ իր համար դե պարկացա։ Այ կնիկ, ինչ գործ ունես են խեղճի հետը, թո իր համար հանգիստ ընդե պարկելա, հանգիստ թող դրան։ Հա, հանգիստ, շատ հանգիստ ա, շատ։ Արաքս, պարսկերին քերու կնգանը ինչ են ասում։ Մոռացամ էլի, չեմ հիշում։ Կարող ա թութվարանգի։ Վայ, խոնարած չունենամ քեզ, էլի չունենամ քեզ։ Արաքս, քերուտ կնիկը երրորդ անգամ որ եկավ, ներվերս թուլացել էր։ Մտա խոհանուց, մի մեծ բաժակ կոնյակ խմեցի ու ասեցի, դե հիմի ինչքան ուզում ես, արի, հետ շվեկենող չկա, պարկեցյուն կնեցի։ Հա, հետա որ տեսամ քեզ, հետո մտածի, ինչի ես այդպես ջնջված։ Հա։ Ալո, հա, Արամ ջան։ Հո, Արաքս, ասմա յոդով թե անյոդ, աղը։
Ես ինչ գիտեմ, կես սենց, չգիտեմ, մոռացել եմ, չեմ հիշում։ Հա, Արամ ջան, կեսվակ ես։ Ինչ կոֆե։ Աղի համար եմ ասում։ 10 պաչկա յոդով, 10 պաչկա չյոդով։ Հա։ Արաքս, էդ աղի փողը ով ա տալու։ Այդ աղը քեզ համար է, ինչու պիտի ես վճարեմ։ Որովհետև մեղավորը քերուտ կնիկնա։ Դրա համար կեսը դու պիտի տաս, կեսը ես։ Այ կնիկ ասա, հանգիստ քեզ համար նստել էր ինչ գործ բացար հիմա ես ծախսի տակ ընգամ։ Արաքս ջան, չնեղանաս։ Տեր հորը ես խնդրելու եմ այսօր, որ ինձ համար աղոթի։ Ես նրանից գաղտնիք պահել չունեմ։ Ուզում ես քերակնոջս նկարն էլ բերեմ, թող նրա վրա էլ աղոթի։ Արաքս, դու որ քերուտ կնգա նկարը բերես, ոչ մի մարդ չի մնա այդ եկեղեցը։ Այ, Պաղջեն։ խոնար քեզ չունենամ, այ խոնար։ Սիրելի հայ ժողովուրդ։ Սիրելի հայ ժողովուրդ։ Ես Ես ինչ գործի ես։ ռեկլամ եմ գրում աղջիկս։ Ինչ ռեկլամ, պապ։ Դե դպրոցի համար ռեկլամ եմ գրում, պիտի TV-ով կարդամ։ Հա։ Հա։ Հələ մտածի։ Հա։ Սիրելի հայ ժողովուրդ։ Ես Հայկ Հովնաթանն եմ։ Ունեմ փորձառություն շինարար որմնադրի 45 տարվա։ Այսինքն 45 տարվա փորձառություն ունեմ շինարար որմնադրի։ Ուզում եմ իմ արվեստը հանձնեմ երեխաներին։ Ոնց է։ Պապ, ուզում ես անկեղծ ասեմ։ Անկեղծ։ Հա, անկեղծ եմ ասելու։ Ասա բալես։ Չսիրեցի։ Լավ, տենց մի նայ վրես, պապ։ Հասկանում ես, ինչ-որ կեղծ մի բան կա մեջը։ Ճիշտ ես ասում։ Իմ խոսքը չի։ Ոնց որ իմ մեջից չգա այս խոսքը։ Դու էլ ես չես զգում։ Հա։ Պապ, իսկ եթե ասես հարգելի հայեր։ Չէ։ Այդ հարգելի հայերն էլ ինչի չէ։ Չէ։ Նայ, որն ասում ես, չէ, 45 տարիա փորձառություն ունես, բայց արի այդ մի ասա ես Հայկ Հովնաթան, չէ, Հայկ Հովնաթանյանս, մի ասա ես Հայկ Հովնաթանյանն եմ։ Հա։ Հմ։ Okay։ Ու շարունակեմ։ Հա, ու շարունակի։ Ախար ես այն Արամի ինչն եմ ասել։ Ինձի վեկանես գցեց այս գործի մեջ։ Արամ քերի մասին է խոսքը։ Հա, Արամ քերիդ։ Բայց պապ ստուդիան քո մտահղացումներ։ Քերին ինչ կապ ունի։ Ստուդիան իմներ ռեկլամ կարդալը քերոտ գաղափարն էր։ Ռեկլամ։ Հա, TV-ով պետք է կարդամ հեռուստատեսությամբ։ Ասում է ծանոթ մարդ ունեմ, խոսացել են, շատ էժան գներով ռեկլամը կդնի։ Պապ շատ լավ կլինի։ Չէ, իսկականից շատ արագ աշակերտներ կհավաքես։ Ինչ։ Չեմ կարծում, աղջիկ ջան։ Չեմ կարծում։ Պապ ջան, դու ես չի ասում, որ քեզ որակն է պետք, ոչ թե քանակը։ Հա։ Աղջիկս լսի։ Մենք հին ժողովուրդ ենք, լեռնային ժողովուրդ ենք։ Եվ մենք միշտ զբաղվել ենք այդ քարերի հետ, ճարտարապետություն, խաչքարեր, միշտ զբաղվել ենք։ Ու ես համոզված եմ, որ այդ երեխաների մեջ կան այդ գեները, որ սիրեն այս գործը։ Այ դրա համար եմ ուզում այս գործը բացեմ։ Հասկանում ես, մենակ պետքա գտնենք դրանց։ Պապ ջան, կգտնես։ Հավատա, որ կգտնես։ Պապ, իսկ եթե քերակնոջը դիմես այս հարցում։ Ալայի։
Հա։ Որ գրի, չէ։ Ալանի միջալոց խելացի կինա, ճիշտ է, քերոդ հետ հարաբերությունները շատ վատ են, բայց իմ հետ շատ լավ է, ես կխնդրեմ Ալային կգրի։ Հա։ Ապրես։ Այն տեսար մի բանով էլ դու օգնեցիր աղջիկս։ Դե պապ ջան։ Փորձում եմ ամեն ինչով օգնել։ Ոյ մյուրն իմ քիչ։ Էս Հայկ Հովնաթանյանը Հա, ջնջի։ դե արդեն քեռակինը չկասեմ։ Քեռակինը կօգնի։ Hello, Hi Gab։ Gabriela Joe։ Խոսալուց երկար է, կարճ ասեմ էլի։ Լավ, բացառության կարգով թողնում եմ։ Մերսի։ Լսի կարանք հանդիպենք, ես շատ եմ ուզում տեսնեմ։ Բանաստեղծություն եմ գրել քո մասին։ Արդեն հետաքրքիր է, ուզում եմ լսել։ Մենակ հանդիպելուց հետո անձամբ հեռախոսով նման բաներ չեն կարդում։ Օ, ավելի շատ հետաքրքրեց։ Գոնե կասես ինչի մասին է։ Իմ զգացմունքի։ Ես ուզում եմ լսել։ Okay։ Ուրեմն շուտ հանդիպենք։ Ինչքան շուտ։ Հենց հիմա։ Գիտես Ջո, ես հիմա չեմ կարող, պետք է մի հատ schedule-ս նայեմ։ Համ էլ ես էլ ինչ-որ բան պետք է քեզ ցույց տամ ես նոր ցուցադրության համար։ Հիմա էլ դու ես ինտրիգ սարքում։ Չէ, սիրող սիրտս չի դիմանա։ Էլ մի չափազանցրու։ Չէ, ես լրիվ անկեղծ եմ։ Իմիջալոց քեզ որտեղ տեսնեի կճանաչեի։ Մազերից ես։ Չէ, աչքերիցդ։ Քո հայացքի մեջ ինչ-որ մի բան կա, որ ուրիշ ոչ մեկը չունի։ Դե իհարկե չես կարող ասել ինչ, որովհետև չկա, ընդհանուր հատկություններ են։ Չէ, քո հայացքը ուրիշ է, քոնի մեջ կատակ կա ու կյանք։ Այդ կյանքը ինձ էր վերաբերվում, թե աչքերիս։ Քեզ աչքախառը։ Okay, Ջո, 15 րոպեից կզանգեմ։ Okay, գալիս եմ։ Հայկ ջան, մանին ասաց իմ օգնության կարիքն ունես, ինչ է եղել ասա։ Ալա ջան, ես ինչ եմ կարողանում։ Մի հատ բան անեմ, մի հատ կարդասես։ Ես ոնց որ նախընտրական ճար լինի, ես ինչից գրել ինչ համար։ Ռեկլամի համար է։ Ինչ ես գովազդելու։ Դպրոց եմ բացում։ Դպրոց։ Հա։ Վայ ինչ լավ է, ես էլ դաս կտամ հայոց լեզու գրականություն, հա։ Հա, բայց սա տարբեր դպրոց է, գիտես, իմ մասնագիտության դպրոց է, շինարարական դպրոց է ասած։ Հանդակագործի։ Էդ կարելի է կիրակ նորի անել, շաբաթ կիրակի դաս կտամ, հա, հնարավոր է։ Շատ հնարավոր է, բայց դեռ տեղ չունենք, ես երեխաներին պետք է գարաժի մեջ հավաքեմ։ Գարաժի մեջ էլ է հնարավոր, մի քանի հատ աթոռ կդնենք, երեխաներին կհավաքենք։ Ու կդառնա Տեր-Թոդիկի դպրոցը։ Դե ես հավատացած եմ, որ այս դպրոցը մեծանալու է, իսկ երբ որ կմեծանա, արդեն տեղ կբարձենք։ Ես իմ դասարանը կունենամ, դու քո դասարանը կունենաս։ Իսկ դա ինչքան կտևի։ Կտևի 6 ամսից մինչև 1 տարի, ամենաշատը։ Բայց ես այդքան ժամանակ առանց աշխատանքի ինչ անեմ, ախր Հայկ ջան, ես կխելագարվեմ։ Ինչ ասեմ, Ալա ջան, պետք է համբերես։ Աստված միտեղ վերցնում է, միտեղ տալիս է։ Ոնց որ Աստծո հույսին պետք է մնանք։ Հայկ, իսկ եթե ես խնդրեմ Արամին, թող ինքը տուն վարձի, ես կգնամ համ կապրեմ, համ կաշխատեմ, հետո կաշխատեմ իրեն մարդկա կվերադարձնեմ, ինչ ես կարծում, հմ։ Ես կարծում եմ, որ պետքա ձեր գործերին չխառնվեմ։ Դուք ձեր գործերը կառավարեք, խնդրում եմ։ Հիմա ինչ անեմ, լավ, քեզ համար։ Ինչ, նոր բան գրեմ։ Դե փորձի գրես, էլի մի հատ փորձի մի հատ օգնես ինձ։
Մանեն տաննա։ Ավ ճիշտ չգիտեմ, երևի գնա։ Մի հատ մի խանգարից, բացի։ Հա։ Մի հատ ակրում։ Դստապրոցում էին անում, չէ՞։ Չէին թողում արտագրեին։ Իսկ դու քանի տարվա քարտաշ ես։ Ես 45 տարվա քարտաշ եմ։ 13 տարեկանից հորս օգնել եմ։ Ու մենակ կարողանում էի այդ պատշարեի։ Հայկ, բանը խաչքարի այդ բանը անպայման լինի, այդ որ խաչ Անպայման։ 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 Հիմա պրծանք։ Մի րոպե, մի հատ վաճասը։ Ահա, շատ լավ։ Վերջ։ Կարդամ։ Կարդա։ Ես Հայկ Հովնաթանյանն եմ, 45 տարվա փորձառություն ունեցող քարտաշ որմնադիր։ Երևան քաղաքի բազմաթիվ շենքեր են կառուցվել այս ձեռքերով։ Այսօր ես որոշել եմ փոխանցել իմ փորձն ու գիտելիքները երիտասարդ սերնդին, ինչպես նաև քարից խաչքար կերտելու արվեստը։ Սա է առաջին քայլը դեպի քանդակագործություն։ Բերեք ձեր երեխաներին եւ թող նրանք հայ մնան։ 3 օր չարչարվեցի։ 5 րոպեում գրեցիր։ Ավելի լավ էր քեզ դիմեի ես։ Բա որ ես ասում եմ, ես մասնագետ եմ, չես հավատում։ Խնդրեմ, ամեն րոպե պատրաստ եմ օգնել։ Նույնիսկ կարող ես թեկնածոյականը դնել, ճառդ կգրեմ ես։ Հեմի ինչ կսես, պաստաբան ջան, Կարենից հետ պետք է հանես բերես դու։ Անհնարին Արամ ջան։ Կարենին երևի ուղարկենք Հայաստան։ Յանի մի ինչ կսես, փեշն փող եմ տվել երեխուս խելքից նորից Հայաստան։ Ինձ լավ չեք լսում, պարոն Արամ։ Երկու տարբերակ կա, կամ պետքա գնա Հայաստան, կամ պետքա բերենք Էմիգրեշնի ջել։ Ինչ խտե։ Հələ մերəbəm, մի adam ինձ բացադրե թե որ տարբերակը ծերընտու է, հələ մի adam այդ երկուսն է սա։ Դե եթե մենք չհանենք Մեքսիկոն դեպորտ աղփելու պասպորտի մեջ, հետոյի համար դա պրոբլեմա լինելու։ Մերəbəm հələ։ Կուզեմ հասկանամ էլի, իսկ եթե ասենք դու հանես երեխուն ու ետ ղրկես Հայաստան, այդ ինչ կերնի։ Դե կարելի է որևէ կազմակերպության հետ բերել Ամերիկա, օրինակ բարի խումբ, երկի խումբ, մարզական ինչ-որ կանաչ շարունակես։ Դիք տարբերակ չէ, երեխեն բանակի հարց կա, բան կա, չի եղնի, դիք չեղնելու բան է։ Ուրեմն մնում է մի տարբերակ, բերում ենք երկիր ու էմիգրեշնի ջել, 2 ամսից դուրս կհանենք ու կաշխատենք օրինականացնելու վրա։ Այ մարդ, սպես ինչ կեղնի։ Հեմել երեխեն բերիք հայ էմիգրեշն ջելն աստի, կան վաղ։ Հա, իրարած խալի համար ինքը պետք է պատասխան տա։ Մեր գործի մեջ էլ սահմաններ կա ու չենք կարող մեր սահմաններն անցնել։ Սրանք են տարբերակները, Արամ ջան, հիմա դու որոշի, ոնց կուզեք ինձ կանենք։ Բայց մերոպեմ էլի, հեմի ենձի աղբոր պես տղամարդու խոստուր, հեմի որ բերես էմիգրեշնի ջելն աստի, 100%-ով կհանես երեխուս։ Դե եթե որևէ սխալ թույլ չտաղ ներսում լինելու ժամանակ իհարկե։ Ես իրան ամեն ինչ կբացատրեմ կասեմ, բայց մնացածը իրանից է կախված, իր պահվածքից։ Այլորդ հմի չհասկացա փեշն փող եմ տավե, հմի էլ պատե երտա հետ երեխեն ջելերը նստի։ Լավ Կարենինը հասկացանք։ Էլի տարբերակի, էլի։ Բեն մոր հարցերն ինչեղ պետք է ենք, քնատիկ սա։ Եթե ուզում ես արագ լինի ու օրինական, պիտի հետ գնա Հայաստան։ Դուք էլ պետքա գնաք, զաքսավորվեք եւ օրինական բերեք։
Վայ ախպեջա մարդ եկել էստեղ Ամերիկայի հիմի էլ ինչի է ներտա Հայաստան։ Արամ ջան, նախկին կինը տապորինի ա ներս մտել երկիր։ Հիմա օրենքները շատ են խստացել։ Համել ծախսերը պիքչանան։ Դու այ ախպեջան, այդ մարդիկուշ բերեինգը, բանկենեին, սեցին այ մարդ կեղնի, ամեն ինչ նորմալ է կեղնի, 100 անգամ մերել ենք։ Դե դեպքում ինչու չեք ուզում այդ մարդկանց հարցնեք ոնց են բերել, դուք էլ բերեք, ինչ եք եկել իմ մոտ։ Հետաքրքիր մարդ ես, լոերը դու ես, օրենքները դու գիտես, ում մոտ էր տայի։ Գիտեք մեր հայերի սխալը որն է։ Այ օրինակ դուք մինչև Իրան բերել է, ինչ որ մի լոյերի հետ խորհրդակցվել էիք։ Չէ։ Ինչ որ մեկը ասել էր, բերեք ես տեր եմ։ Չէ, չեմ խոսացել։ Բա։ Տղունց հետ խոսացել, տղեկս ինքերնի։ Այս սխալն էլ հենց այդ գլխից է գալի Արամ ջան, որ մինչև խորհրդակցվելու հարցնելու սխալ բաներ ապատ լինում, շատ ծախսեր եք անում ու վերջում մենք ավելի դժվարությամբ պիտի ներս բերենք։ Լավ, հասկացա, համիսա համի, ինչ ենենք, որ տարբերագն է, ինչ վարյանտ կա սա, ինչ ենեմ։ Խոսացեք ձեր կնոջ հետ, որոշեք ու ինձ տեղյակ պահեք։ Իսկ տղայիդ համար ինչ խոսք ենք տվել կանենք։ Այ քեզի կարակնեկնել, համի են ալային ինձ ծևի բացադրեմ այ մարդ։ Ես քանի վաղտնի են թորս կծանվի, չեմ հասկնան կարակ։ Հասկանում եմ Արամ ջան, բայց Աստված չանի, հանկարծ բավոր մնա ու բռնվի, ինչ որ մի պատճառով։ Հետո դեպորտ անեն Հայաստան։ Բա ախր դրանից հետո 10 տարի այս երկիր չի կարող մտնի։ Ինչ եք անել։ Լոերը դու ես, ես եմ։ Լավ, ինչ եմ այ աղբերս։ Անձի մի օրում ժամանակ դու մի ադամ ես այդ ալայի հետ խոսամ էլի։ Շատ բարի։ Լավ ես եմ։ Հաջողություն ձեզ։ Հաջող աղբերս։ Այ մարդ ես այդ ալային ինչ պրես է։ Ամիս է թե դիմա պես է։ Բարև Վազգեն ջան։ Ոնց ես։ Ես գործի տեղն եմ, գալիս ես։ Հա, ստեղ եմ սպասում խոսալու կա։ Հա, արի։ Մի րոպե։ Վազգեն ջան, ցավը տանեմ։ Տղես է զանգում, ես հեսա էլի քեզ հետ կզանգեմ։ Դե լավ, ուրեմն կգաս։ Եղավ ցավը տան։ Հա, Պարքև ջան։ Ոնց ես տղաս։ Հա, տղա ջան, եկել եմ Վազգենին եմ սպասում։ Մեր բոսին, հա։ Հա, ինձ Թինան ասեց, որ մի քանի օր ուշ է գետալու։ Տղա ջան, Վազգենը շատ լավ մարդ է։ Ես համոզված եմ, որ Վազգենը ձեր բռնած գործին անպայման ձեր կմեկնի։ Շատ հայրենասիր, կարգին տղա է։ Հա, դե գիտես, ամեն մարդ էլ պետք է օգտակար լինի։ Ճիշտ ես ասում։ Ուրեմն քեզ ասեմ, Վազգենը շատ կապեր ունի։ Հա, շատ կապեր ունի ու օգտակար կլինի, շատ հայրենասեր տղա է, ճիշտ է, հիմա հայրենիքը պետք է մենակ խոսալով չսիրես, պետք է գործով ապացուցես, հա տղա ջան, իհարկե, դե ինչ ասեմ տղա ջան, ես հիմա հենա ոնց որ գալիս է Վազգենը, դե ես քեզ հետո էլի կզանգեմ ցավը տանը, եղավ Պարքև ջան, կխոսանք։ Ա, իմացավ, նապաստակն է։ Նա։ Փայտ փորիկն է։ Ոչ։ Կարմիր գլխարկն է։ Լավ։ Հեշտակն է։ Այդ ուրիշ բան։ Լսի տենց ես դիմավորում ժամադրածը աղջկան։ Այդ վիրտուալ աշխարհ։ Դե կներես ուզում եք հոմասին հեքիաթ գրեի, հենց էլ չհասցրի։ Ես նույնիսկ 20 րոպե ուշացել եմ, այ փայտ փորիկ։ Լուրջ։ Չնկատեցի ոնց։ Վերջ, ես էլ քո հետ չեմ ամուսնանա։ Ինչի համար, հավատա, ես լավն եմ։ Չէ, դու ցրված ես։ Մի տեսակ ոնց որ քայլող երևակայություն ունես, վիրտուալ աշխարհ։ Ինձ թվում է, եթե ես նույնիսկ ուրիշ տղամարդու հետ այս կողմով անցնեմ, դու անգամից չես նկատի։ Չէ, նայ, հավատա, ես կփոխվեմ։ Ես ինքս կամքի ուժ ունեմ։ Սրանից հետո նայում եմ մենակ ուղիղ ու կողքերս։ Հա, որ լավ նայես ուրիշ աղջիկներին։ Ես աղջիկներից բան չեմ հասկանա, գիտես դու։ Մեկ
Նայում ես, չեն նայում, խոսացնում ես, չեն խոսում։ Իսկ դու ինչի ես ուզում անընդհատ աղջիկների սրտով գնաս։ Դու տղամարդ ես, պետք է մի քիչ առնական լինես։ Աղջիկները չեն սիրում, որ տան շատ են իրենց նազով գնում։ Եղավ։ Եթե դու մի անգամ էլ ինձ հետ այդպես խոսաս, ես քեզ հետ գոյդես ինչ կանեմ։ Եթե դու մյուս անգամ էլ ինձ հետ տենց խոսաս, ես կգնամ ու այլևս ինձ չես տեսնի։ Please մի գնա։ Լսի, ինչքան լավն ես դու, բախան ինչքան մաքուր ես, ոնց որ երեխա լինես, ես ընդամենը կատակում էի։ Լավ, նայ, նկարներն եմ բերել, կարող ես նայել։ Վայ, շատ լավն են։ Դու սրանք կարող ես չէ անցկացնել կամպյուտերի մեջ։ Դե հա, բա ոնց, ես իմ չափով գրաֆիկ դիզայներ եմ։ Ջո, կտրուկ արգելվում է որևէ բան փոխել կամ ավելացնել։ Գույները կնայեմ, հետո կորոշեմ։ Շատ լավ։ Okay։ Գույները թողնում եմ քեզ, ես քեզ վստահում եմ։ Ապրես։ Իսկ ինչ էիր անում։ Ես կոֆեն դու ես տարե։ Դուրդ չի գալիս մի խմի։ Աղջի ջան, կարող եք ուզեի կովայի։ Ուրեմն ես քեզ չեմ ճանաչում, քո տոնից արդեն գիտեմ, որ դժգոհ ես։ Դժգոհ չէ, շատ լավ կոֆե։ Փաստաբանին տեսար։ Հա, տեսա։ Տեսա, խոսացի, Կարենի հետ է զանգեց խոսացի։ Ոնց։ Բա սիր ես էլ գայի, ես էլ խոսեի երախուս հետ։ Ալա ես ինչ իմանայի որ փաստաբանը պետք է զանգեր։ Դες խոսենք իրար, ցավ կուզես զանգեմ խոսած հետը։ Ինչ է հնարավոր է։ Զանգեց երախու հետ խոսացի։ Բա սիր ես էլ խոսեի երախայիս հետ։ Ձայնս կլսեր կհանգստանար երախայիս։ Այ ալա ես ինչ գիտեի որ դա հնարավոր էր ու այդ մարդը պետք է սեր թե զանգեմ խոսած։ Մի դեղավ։ Լավ, հետո երբ եք էլի խոսելու, տեսնելու, երբ։ Ես էլ եմ ուզում ներկա լինել։ Մի շաբաթ պետք է հանդիպիմ այդ փաստաբանին, մի շաբաթը կնամ ինչև այդ Կարենը դուս գալած է։ Մի շաբաթ աստված ինձ ես չգիտեմ այդ երեխես ինչա ուտում, ինչա խմում, շորել չունի հակը, մրսում է գիշերները։ Դե դա ինչ մրսել է, շատ լավ էլ կուդե, շատ լավ էլ կխմե, շատ հանգիստ է կքնի է։ Չգիտեմ երբ եմ տեսնելու երեխիս ախր շատ անհանգիստ եմ, արամ շատ է։ Դե շուտով կտեսնես։ Դիք հələ մեկում։ Ովքեր այդ փաստաբանի հետ քո հարցի համար է խոսացի։ Ինձ համար։ Հա։ Բայց ինչու։ Ճիշտ է, օրինական դառնաս ես երկրում։ Դες օտի մեջ չմնաս։ Ովքեր մալա ջան։ Ուշադիր լսե ինչ կսեմ։ Ոչմ երկու տարբերակ կա օրինական դառնալու։ Մեկը որ պետք է մնաս ստեղ, բայց դիք շատ վտանգավոր է, որովհետև մի օրենքները շատ խստացել են, եթե հանգարց մետեղը ինչ որ մի բանը մեղավ, իմացան բան, հաստատ համոզված եղնի որ կբռնեն գնստացեն այս համալոտ ու դեպորտ կենեն Հայաստան։ Ու իմացի 10 տարի այս երկրի անունը մոռացի, ել չես կրնա երկիրը։ Լավ էդ մեկ։ Երկրորդ տարբերակը այն է որ պետք է ստաս Հայաստան։ Էս ինչ ես ասում։ Ես էս դժվարությամբ եկել եմ որ հիմա վեր կենամ գնամ Հայաստան։ Երոպե մի վրատու, միջև էս լսե։ Ուրեմն կեստաս Հայաստան։ Ես ետ կուկամ Հայաստան։ Նորից կզաքսավորվիմ հետդ կամուստանանք ու արդեն կբերենք։ Նորից պետք է իրար հետ ամուսնանանք։ Դա աղջի ջան ֆիկտիվի։ Մի հատ ամուսնացա հետը շատ խերվա մի երկրորդ անգամ։ Ես էլ նույն կարգ։ Մսադից ֆիկտիվնի։ Համել մերը հեշտ կերնի, քիչում որովհետև մենք առաջ ամուսնացած ենք եղել, հետո համատեղ երկու երեխա ենք ունեցել, այնպես որ քիչում հեշտ կերնի։ Ամի ոբշեմ դու որոշի։ Որը կուզես դիք կենենք։ Ես քեզի երկու տարբերակն է բացադրեցի իշխոր լոերն դիսա։ Բայց չեմ հասկանում ինչու պետքա դեպորտ անեն, այդքան մարդ հա անօրինական մնում, հենց պետքա գան ինձ հանեն, գցեն Ամերիկայից դուրս չեմ հասկանում։ Մենակ ինձ հա տեսան։ Դո չեմ չի մենակ քեզի։ Բա այդ ոնց։ Դո լիքը մարդ դեպորտ կենեն, ու մուրդեղ կբռնեն, եթե բռնվար ուրեմն всё դեպորտ կենեն, էլի քսեմ, այս վերջերս օրենքները ահա որ խստացրել են։ Բայց որ ալա ջան, նայ որոշե դու ինքդ օր հետո ընձի չմեղադրես։ Չէ, ես Հայաստան չեմ գնա, երեխեքից թողնեմ վեր կենամ գնամ Հայաստան։ Հա գնամ Հայաստան, ինչ եմ անելու մենակ այնտեղ։ Ինչ ա լինելու, ես չեմ պատկերացնում։ Տենց հեշտ ասում ես, Արամ։
Ես իմ դե փողը բանը գծացենք նորից։ Մեր բանեմ կենենք Լավ, էլի։ ես կմտածեմ։ Դե մտած։ Ես կմտածեմ, հետո քեզ կասեմ հետո։ Ստացվում է, որ այդքան փող ես տվել, հիմա ջուրն ընկավ, հա, այդքան փողը։ Ենքան փողերը առանցին իմանալուց ջուրը գնաց է, թողես էլ էր դա։ Լավ, Արամ, հասկացա, գիտեմ ինչ ես ակնարկում։ Ես քեզ ամեն ինչ կպատմեմ ու կբացատրեմ, ամեն ինչ։ Լսի դու հավատում ես, որ ես ճաշակ ունեմ։ Իհարկե հավատում եմ։ Վառապացույցը ես եմ, Բայց ինչ։ բայց մոդելի գույները ես եմ ընտրելու։ Գույնը շատ մեծ նշանակություն ունի։ Այ, օրինակ, եթե սա լինի կարմիր, գիտես, եթե լինի կարմիր, ինչպես պետք է քայլի մոդելը։ Բայց ինչ կապ ունի գույնը քայլվածքի հետ։ Մեծ կապ ունի։ Եթե հագնում ես կարմիր, օրինակ պետք է մոդելը սենց ավելի ագրեսիվ քայլի, հասկանում ես։ Իսկ օրինակ, եթե հագնում է երկնագույն, Դե երևի ռոմանտիկ։ շատ լավ, իսկ կանաչ եւ կապույտ, Այդ արդեն չգիտեմ։ գիտես, շփոթվածություն այ թե ինչ, այ օրինակ էսպես։ Չէ, լսի դու պիտի մոդել լինեի։ Ես մոդելյոր եմ եւ դա ինձ լրիվ հերիք է։ Ո՞տ չի։ Այնակ ես գիտես, չէ՞ կարայի մոդել լինեի։ Իսկապես։ Նայ։ Այս քեզ առնական քայլվածք։ Այսպես։ Իսկ սա օրինակ մամայի բալա։ Բաց չի հետո։ Էս էլ ինչ որ չափով հայկական քայլվածք։ Արտակարգ է։ Բա։ Գիտես, դու հրաշք ես։ Դու պարզվում է ոչ միայն վիրտուալ աշխարհ ես։ Պարզվում։ Դե լավ, արի տենանք ես ինչ նկարներս բերել։ Օրինակ դες ստեղ։ Ահա։ Այստեղ կարող ես սիրուն մի հատ գոտի դնես։ Վաու։ Ու այս մասը սենց ավելի գունազարդ, ոնց որ սենց ծաղկազարդ, սենց սիրուն ծաղիկների վառ գույներով մի հատ սիրուն բան սարքես։ Պատկերացրու։ Ու այս մասն էլ որ սենց ավելի շատ սենց զարգացես մի երկու հատ սենց չեմ անում մի քանի պատկերներ ավելացնես, ինքը շատ հետաքրքիր կլինի։ Բայց գիտես, դու հետաքրքիր աչք ունես։ Ես զարմանում եմ, ինչպես մինչև հիմա քեզ չեն փախցրել։ Իրանք աչք չեն ունեցել։ Դե, Բայց ինչ։ Բայց այդ աչքը, այդ փախցող աչքը արդեն գտնվել է։ Ջո, միշտ ապիր։ Ես առայժմ տեսնում եմ միայն քո մոտ դրական կողմերը, բայց ինձ բացասականել է պետք։ Լավ, չի, բայց մենակ դրական կողմերով ինձ տեսնես։ Ոչ, երբ բացասականը չկա, մի տեսակ բալանսը կորում է։ Ու դու հրեշտակ չես, որ միայն դրական կողմեր ունենաս։ Դե քո կողքը արդեն հաստատ կդառնամ։ Քիչ դառնում եմ։ Շողակորտացան գործի։ Արի։ Հետո ուրիշ ինչ ես անում։ Ուրեմն, այստեղ ես։ Այ ես ինչ լավ բան արեցի։ Ես ինչ լավ բան ես մտածել, Հայկ ջան։ Քո կեսի չափ չեղած մարդիկ դպրոց են բացել։ Քեզ ինչ ա եղել, որ դու չկարենաս բացես։ Ես քեզ համար աշակերտներ հետ կբերեմ, Արաքսին էլ կասեմ։ Ման, ես չի պատկերացնում, որ Ջոն տես աչք ունի։ Այսինքն, մի աչքը մյուսից մեծ է, ուղղակի գիտես որ ինքը ասենք ժպտում է, մի տեսակ ամեն ինչը ոնց որ սենց իրա հետ ժպտան։ Աչքերը, մազերը, հետո մի բան էլ ասեմ, լսի որ ինքը ծիծաղում է, ակաժները շարժվում են, պատկերացնում ես։ Լավ, դեպի այսինքն սենց ժպտալուց էլ են ակաժները շարժվանակ սենց հելի։ Նայի, ես էշի երկրից եմ եկել։ Հիմա դու ինձ ուզում ես ծանոթացնես այդ յուղին։ Այդ քո իմացածն է, սա ուրիշ է։ Ուրեք տանում ինձ ճամփաներ, ուրեք տանում այսքան հեռու, ճանապարհ անավար